Hale bahayçuna ıngırgum çiçançnar. Hedak ragan ye voke voragan yere vuyter iskabes, yerp hale bi abrat astakna bali orerun, hale bahay mıda voragan neru, yev kagakagan, kagaparagan, mışagutayin ulerat vagan asparezi me çoğar tagok temkeru huilma, gahma xımpıvi mek hargin erkev, yev gızrutse hale bi cikna jamayin iravijagin şurç. Hantıknutyune ayo, sagan nabadagastılat aşkadanken telatırvat hantıknutyun. Հովանավորությամբ եւ ներգայությամբ Պերիո Հայոց Սեմի առաջնորդ Քերաշնորհ Դերշահան Սրբազան Եպիսկոպոս Սարգսյանի եւ գազմագերբությամբ Համասկայինի Սուրյո Շրջանային Վարչությամբ գայացավ Հալեբի ճգնաժամային իրավիճակը խորակիրը գրող խորհրդաժողովը, որոնց մասնակցեին Հալեբի Զանզան գազմագերբությունների եւ միությունների ներկայացուցիչները։ Խորհրդաժողովին ներկայացվեցան 4 զեկույցներ՝ Սուրյա Հայության շտաբօգտյան մարմնի աշխատանքներում մասին, որ ներկայացուց Ռաֆի Ավեդիսյանը, մշակութային կորցիչներու եւ միութիւններու թերագադարութեան մասին, որ պատրաստուած էր Հրաստան Թոքմաջյանի Գոմեն, սակայն անփանավոր պատճառներով կբացակայեր ժողովեն, Սուրյա Հայ համայնքի մշակութային ժառանգութեան եւ անոր բահբահման հիմնախնդիրներու մասին, որ ներկայացուց դոկտոր Հուրի Ազեզյանը եւ զանգվածային լրատվամիջոցներով Հալեբահայության իրավիճակը ներկայացնելու մասին, որ փոխանցեց Սարգիս Կասարջյանը։ Այս խորհրդաժողովը, որ համասկայինը կազմակերպած է, մեզ լավատեսություններ շնչեց, որովհետև նախ տեսանք, որ Հալեբահայությունը փնավալ ընգրկած չէ չարիքի առջև, որ Հալեբահայության մտավորականության մեծ տոկոսը ներգա է, և կարծեմ, որ առաջարկվածները, որոնք ընդհանրապես ավելի ևս քաղուտը կազմակերպելու գմիտեին, պետք է որ իրենց գործնական հետևանքներ ունենան, զիսկ կհիացնե Հալեբահայությունը ընդհանրապես իր այս դոգունությամբ, իր այս անմիջապես ավերակներեն վեր բարձրանալու, վեր հառնելու կարողությամբ, ես կհիանամ, որ մեր ժողովուրդը գրնա այսպես բայքարին։ Եվ ասիկայի հիմնական նկարակիրն է։ Խորհրդաժողովին հանուն համասկայինի գետրոնական վարչության ժողովական ընկերներուն Սուրյո Շրջանային վարչության զորակցական և բարձր գնահատանքի խոսք հղաձեր համասկայինի գետրոնական վարչության անդամ Վահե Ժամակորդյանը։ Ժողովականները անդրադարձան, որ Հալեբահայ քաղուտը անբաժան մասնիկ կազմելով սուրյական հայրենիքին, իր գարկին կդիմակրավե երկրի ապրած ճգնաժամին հետևանքով հարաճած դժվարությունները, սակայն գենսունակ մնալու վճռականությամբ կհավատա, թե պիտի հաղթահարի այս ծանր օրերու արհավիրքը։ Որպես երևույթ շատ կարևոր է, բայց կարևորը այս ժողովը մարմամասնելն է, թե մենք հիմա այս կուզեմ կիդան թե վերջո մեր արվեստակետներուն թերը ինչ է այս պայմաններում, ինչ մեզ մի պահանջված է, ձիս հետաքրքրող այս ամենախոսիկը չեն, այլ կորտական քայլը, և ես ինչ եմ սպասել, թե ինչ կորտական քայլ պիտի առաջարկվի։ Խորհրդաժողովին կմասնակցեր նաև Փանարմենյան մեդիա խումբի գլխավոր դնորենի դեղագալ և Արմ ռադիոյի դնորեն Արման Սաղաթելյանը։ Ժողովավայրը խորքով ու ձևով կխոսեր Հալեբի ճգնաժամի մասին։ Այսպես, ժողովասրահի մեջ զետեղված էին արվեստագետ Արդո Համբարձումյանի ոսպնյակին պատկանող Հալեբի դակնաբի մարամասությունները պատմող ու հոգիներու մեջ թաքնված մորմոքը արդացոլող լուսանգարները։ Առաջնորդ Սրբազան հայրը խորհրդաժողովի ավարտին արդասանած իր խոսքի մեջ շեշտացրեց մտավորականության թերագադարության անփոխարինելիությունը, հատկապես ժողովրդային լան զանգվածներու մոտ հույս ու գանք ներշնչելու անոր առաքելությունը։ Խորհրդաժողովի ավարտին ընթերցվեցավ ժողովի եզրափակիչ հայտարարությունը, որ դողերու մեջ խդացնելով խորհրդաժողովի ամբողջ ընթացն ու մթնոլորտը, թելացրեց, որ բարեհուսությամբ շրջապատված աշխատանք ծավալվի ճգնաժամային իրավիճակը համայնական և ձրակրյալ ծրույթներով շրջանցելու։ Եվ գահավանդանք, որ պիտի վերականգնի այս երկիրը, և այդ քաղուցը պիտի վերականգնի ամենայն կարևորը, նախկին անունը պիտի գրեք, մայր քաղուց, պիտի մնա մայր քաղուց։ Այս է Հալեբահայ քաղուցը, այն քաղուցը, որ դժվարությունները հաղթահարելու իր կամքով հայկական սփյուռքի պատմության մեջ որպես օրինակ պիտի ծառայի։ Մարիա Կապրելյան, Զարմիկ Բողոքյան, Բերջ Բողոքյան, Երգին Այսօր։